Իպատասխան նախորեին Ղրիմի կամուրջ գրոհի ենթարկելուն ռուսները հարվածել են Օդեսայի և Նիկոլաևի շրջանների այն օբյեկտներին, որտեղ ըստ Մոսկվայի ուկրաինացիները ահաբեկչություններ են ծրագրել։ Այդ մասին ասել է Ռուսաստանի պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Իգոր Կոնաշենկովը։ Այս գիշեր Ռուսաստանի զինված ուժերը հատուցման հարված է հասցրել բարձր ճշգրտության ծովային զինատեսակներով այն օբյեկտներին, որտեղ Ռուսաստանի դեմ ահաբեկչական գործողություններ են կազմակերպվել, ասել է Կոնաշենկովը։ This contact group is an ongoing testament to our shared resolve. Միացյալ Նահանգների պաշտպանության նախարար Լոյդ Օստինը հայտարարել է, որ ԱՄՆ և դաշնակիցները հավատարիմ են Ռուսաստանի հարձակումից պաշտպանվող Ուկրաինային աջակցելու հանձնառությանը։ Օստինն այդ մասին ասել է Ուկրաինային զենք տրամադրելու հարցով շփման խմբի առցանց հանդիպման ընթացքում։ Ukraine's counter-offensive marks a key moment in this tragic war. Ուկրաինայի հակագրոհը նշանակալից զարգացում է այս ողբերգական պատերազմի պատմության ընթացքում։ Ուկրաինայի զինված ուժերը փորձում է վերահաստատել հսկողությունը իր ինքնիշխան տարածքի նկատմամբ, ասել է Օստինը և ավելացրել, որ ազատության համար Ուկրաինայի պայքարը ոչ թե արագավազք է, այլ մարաթոն։ Նա հավաստիացրել է, որ դաշնակիցները կշարունակեն սատարել Ուկրաինային։ Կրեմլը հայտարարել է, թե սև ծովով հացահատիկը առանց երաշխիքների փոխադրելու փորձերը վտանգավոր կլինեն, քանի որ Ուկրաինան ծովը ռազմական ակտիվության նպատակով է օգտագործում։ Այդ մեկնաբանությամբ նախագահ Վլադիմիր Պուտինի խոսնակ Դմիտրի Պեսկովը հանդես է եկել այն բանից հետո, երբ հաղորդվել է, որ Թուրքիան կարող է երաշխավորել հացահատիկի անվտանգ փոխադրումները։ Երբ խոսում ենք հացահատիկի գործարքի գոտու մասին, պետք է նշել, և դա գաղտնիք չէ, որ Կիևի ռեժիմը այդ գոտին օգտագործում է ռազմական նպատակներով, ասել է Պեսկովը։ Նա նաև մերժել է Վաշինգտոնի հնչեցրած քննադատությունը Թուրքիայի և ՄԱԿ-ի միջնորդությամբ կնքված հացահատիկի գործարքից հրաժարվելու Մոսկվայի որոշման կապակցությամբ։ Միացյալ Նահանգները և այլ երկրներ համատեղ աշխատելու են սև ծովով ուկրաինական հացահատիկի փոխադրումը շարունակելու համար, այդ մասին ասել է ԱՄՆ-ի ազգային անվտանգության խորհրդի ներկայացուցիչ Ջոն Քիրբին։ Մենք կոչ ենք անում Ռուսաստանի կառավարությանը անհապաղ վերանայել գործարքը չերկարաձգելու որոշումը։ Միաժամանակ հայտնում ենք, որ մենք շարունակելու ենք մյուս երկրների հետ ջանքեր գործադրել սև ծովով թե ուկրաինական և թե ռուսական արտադրության հացահատիկը աշխարհի երկրներ հասցնելու ջանքերը, և ամերիկյան պատժամիջոցները պարենի կամ պարարտանյութի վրա չեն տարածվում, ասել է Քիրբին։ Պարսից ծոցի երկրներ այցելող Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Սաուդյան Արաբիայում թագաժառանգ Մոհամադ բին Սալմանին թուրքական արտադրության թոգ տեսակի էլեկտրամեքենա է նվիրել։ Թոգը բացառապես էլեկտրականությամբ աշխատող շարժիչով Թուրքիայում արտադրված առաջին մեքենան է։ Էրդողանը թագաժառանգի հետ բանակցել է Ալ Սալման պալատում և հանդիպումից հետո Մոհամադ բին Սալմանին է նվիրել այդ մեքենան։ Թուրքիայի նախագահը հյուրանոց է վերադարձել մեքենայով, որը Սաուդյան Արաբիայի թագաժառանգ ռանգն է վարել։ ԱՄՆ-ում համազգային իրարանցում է անցած շաբաթօրը վիճակախաղում հաղթող չի եղել։ Հաղթողը այժմ կարող է ստանալ $900 միլիոն, դա երրորդ ամենախոշոր գումարն է Powerball վիճակախաղի և 7-րդ ամենախոշոր գումարը Միացյալ Նահանգներում վիճակախաղերի ամբողջ պատմության ընթացքում։ Հարավային Եվրոպայում աննախադեպ շոկ է Իսպանիայում, Հունաստանում, Իտալիայում, որոշ շրջաններում գրանցվել է Ցելսիուսի սանդղակով 0-ից բարձր 47 աստիճան։ Բժիշկները տեղացիներին և զբոսաշրջիկներին կոչ են անում շատ հեղուկ խմել և ցերեկը դուրս չգալ փողոցներ։ Գիտնականները պնդում են, որ շոկ եղանակը մարդու գործունեության արդյունքում առաջացած կլիմայի փոփոխության հետևանք է։ Այսօր Մոսկվայի որոշ շրջաններում աննախադեպ հորդարատ անձրև է տեղացել, դրա հետևանքով որոշ թաղամասեր հեղեղվել են, օդակայաններում մի շարք չվերթներ հետաձգվել են, անձրևին նախորդող անցած 2 օրերին Մոսկվայում շոկ եղանակ էր։
Այսօր Լիոնել Մեսին առաջին անգամ մարզվել է Ինտեր Մայամի թիմի կազմում։ Ակումբը առաջիկա ուրբաթորը խաղալու է Կրուզ Ազուլ թիմի հետ Մեքսիկայից։ Հաջորդ հանդիպումը Ինտեր Մայամին կանցկացնի հուլիսի 25-ին Ատլանտա Յունայթեդի դեմ։